եւ ցեզ արեմտյան հայաստանի պետական հերոստատեսության եթերի լուրերը հերթական թողարկումն է այսօր եթերով դեղի ունեցավ նախագահ Ուդրովիսոն իրավարար վճիրը 100 տարի ետք եւ արեմտյան հայաստանը խորակիրով գիտաժողովը լեոնարդո բասմաջյանը հանդիպում ունեցել է փոխքնթաբեթ հարություն հակոբյանի հետ 1920 թվականի նոյեմբերի 3-ին բրազիլիան ճանաչեց հայաստանի պետություն արեմտյան հայաստանի սահմաններուն Ռուսաստանի Տաշնությունը գվերահաստատ է աջակցությունը եղբայրական հայ ժողովրդին։ Վարչապետը ընդունել է Ռուսաստանի Տաշնության ղարավարական պատվիրակությանը։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն առաջարկել է փորձագիտական խումբ ուղարկել Լեռնային Ղարաբաղ։ Ռուսաստանը հավելյալ սահմանաբաղ զորքեր կտեղակայի Հայաստանի ու Ադրբեջանի սահմանին։ Նոյեմբերի 21-ին դեղի ունեցավ Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Ուդրովիսոնի իրավարար վճիրը 1 տարի ետք եւ արեմտյան Հայաստանը խորակիրով գիտաժողովը։ Գիտաժողովը սկսավ 1 վայրկյան լրությամբ հարգանքի դուրք մատուցելով զոհված զինվորներու հիշատակին։ Այնուհետև զեկույցով հանդես եկան արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյան եւ Լեոնարդո Բասմաջյանը։ Ելույթ ունեցան նաեւ արեմտյան Հայաստանի Հանրապետության պատգամավորներ Վարուժան Անդոնյանը, Ռուզան Նախաչադրյանը եւ Պաշտպանության փոխնախարար Քնթաբեթ Սուրեն Շահումյանը։ Արեմտյան Հայաստանի Հանրապետության ասկային ժողովի նախակահ լեոնարդո բասմաջյանը ներգայացուց ուդրո վիլսնի իրավարար վջիրը վիլսնի ձավալած գործունեությունը ամերիկայի մեջ այնուհետև պատգամավորները վարուժան անդոնյան և ռուզան նախաչադրյանը պատմական անդրադարձ կատարեցին նշելով որ հայերը խաղաղասեր ժողովուրդ են և այժմ խաղաղությունը առավել քան կարևոր է զարգանալու համար ինչպես նաև փոխանցեցին արեմտյան հայաստանի մեջ ապրող հայերու մտահոգությունները Արեմտյան Հայաստանի Հանրապետության պաշտպանության փոխնախարար Սուրեն Շահումյանը կարևորեց հայկական տարածքներու հանդեպ բանջարդիրությունը, հավելելով, որ նույն այդ բանջարդիրությունը ուժով կձևավորվի։ Գիտաժողովի ժամանակ Արեմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Աբրահամյանը Արեմտյան Հայաստանի սուր շքանշանով հետ մահու բարգեվատրեց Մանուկ Սահակյանին և Սերժի Կարաբեդյանին։ Արեմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիության վկայական հանձնեց Հովհաննես Կարաբեդյանին, այնուհետև ֆիլմ ցուցադրվեցավ նվիրված Լեոնիդ Ասկալտյանի 78-ամյակին։ Իր զեկույցի ընթացքին ԱՀՀ նախագահ Արմեն Աբրահամյանը անդրադարձավ Ուդրո Վիլսոնի իրավարար վճիրին, նշելով այդ վճիրով գա իրավականորեն ճանաչված սահման, որը հաստատված է Ամերիկա Միացյալ Նահանգներու 28-րդ նախագահի կողմէ։ Անդրադառնալով Արցախյան պատերազմին նշեց, որ այսօրվա վիճակի հիմնական պատճառներէն մեկն է նաև երկրի ներքաղաքական իրավիճակը։ Արեմտյան Հայաստանի խորհրդարանի նախագահ Լեոնարդո Բասմաջյանը նախագահ Արմեն Աբրահամյանի ուղեկցությամբ հանդիպել է փոխքնթաբեթ Հարություն Հակոբյանի հետ և զրուցել է ազատագրական բանակեն ներգաբահի Արցախի մեջ ծառայող գամավոր մարդիկներու իրավիճակի մասին։ Ազատագրական բանակը, որը համալրված է տարբեր երկիրներեն ժամանած ավելի քան 400 գամավորներու գումարտակով, հայտնի է իր հերոսական մարտերով 1991-1994 թվականներուն Արցախյան առաջին պատերազմի ժամանակ Լեոնիդ Ասկալտյանի լեգենդար հրամանատարության ներքո։ 1920 թվականի նոյեմբերի 3-ին Սևրի պայմանագրի ընդունում են 4 ամիս ետք Բրազիլիան ճանաչեց Հայաստանի պետությունը արեմտյան Հայաստանի սահմաններուն։ Թիվ 14456 որոշումը ընդուներ էր Բրազիլիայի խորհրդարանը և վավերացուցել էր նախագահ Էպիդասիո Բեսոն 1920 թվականի նոյեմբերի 3-ին։ Որոշման ընդունման 100-ամյակի գաբակցությամբ Բրազիլիայի մեջ Հայաստանի Հանրապետության թեսպանադունը իր Facebook-յան էջին անդրադարձել է այս կարևոր պատմական իրադարձության։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Ռուսաստանի ղարավարական պատվիրակության արտաքին գործերու նախարար Սերգեյ Լավրովի գլխավորությամբ։ Պատվիրակության գազմին մեջ են Ռուսաստանի Տաշնության ղարավարության ղեկավարի դեղակալներ Ալեքսեյ Օվերչուկը, Ալեքսեյ Նովակը և Բաշնորադար Այլանցեր։ Քննարկվել են Հայաստանի և Ռուսաստանի միջև դարբեր ոլորտներ, մասնավորապես էներգետիկայի, տրանսպորտային ենթակառուցվածքներու, կորոնավարակի թեմ պայքարի և այլ ուղղություններով համագործակցության զարգացմանն ու խորացմանը վերաբերող հարցեր։ Անդրադարձել է Լեռնային Ղարաբաղին ցուցաբերվող ուղիղ հումանիտար աջակցությանը, ինչպես նաև պատերազմի հետևանքով ցիերու և քերիներու փոխանակման հայկական մշակութային ժառանգության պահպանման ուղղությամբ քայլերուն։ Ընդգծվել է անոնց հետևողականության կարևորությունը։ Անդրադառնալով Լեռնային Ղարաբաղի հակամարտության կոդին հրաթաթարի պահպանման կորձին Թուրքիոթերը։ Այսօր Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպում ունեցել է նաև Ռուսաստանի Տաշնության Պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուի հետ։ Հանդիպում են ետք Ռուսաստանի Տաշնության Պաշտպանության նախարարի ղեկավարը մեկները Բաքու։
ՅՈՒՆԵՍԿՕ-ն առաջարկել է փորձակետները խմբուղարկել Լեռնային Ղարաբաղի տարածաշրջան, Ադրբանի և Հայաստանի մշակութային արժեքներով վերաբերյալ ուսումնասիրություններ կատարելու համար։ Համաձայն ՅՈՒՆԵՍԿՕ-ի գրավոր հայտարարության, ՅՈՒՆԵՍԿՕ-ի գլխավոր տնօրեն Օդրի Ազուլայի հանդիպել է այդ կազմակերպության մշտական ներկայացուցիչներուն Ադրբեջանի և Հայաստանի մեջ։ Ազուլայի իր քահանագությունը հայտնել է Ադրբեջանի և Հայաստանի միջև գնքված հրաթաթարի պայմանագրի կապակցությամբ։ Ան նշած է, որ նախկին ժամանակ կցանկանային կատարել այն, բայց չէր հաջողվիր։ Ազուլայի նշել է, որ փորձակետները շահագրգիռ գոմերու հաստատմամբ կարող են պատրաստել ամենակարևոր մշակութային արժեքները ու քույքաքրումը անոնք պաշտպանության դակարնելու համար։ ՅՈՒՆԵՍԿՕ-ն նախաձեռնել է նաև բարձր մակարդակի խորհրդատվություն ԵԱՀԿ Մինսկի խումբի համանախագահող երկիրներու հետ։ Ռուսաստանը հավելյա սահմանաբազորքեր կդեղակայի Հայաստանի ու Ադրբեջանի սահմանի նսերը Ռուսաստանի Թաշնության անվտանգության Թաշնային ծառայության տնօրեն Ալեքսանդր Պորտնիկովը Ղարաբաղյան հարցով նախագահ Պուտինի հրավիրած խորհրդակցության ժամանակ։ Պորտնիկովը նշել է, հաշվի առնելով Հայաստանի Հանրապետության սահմանային անվտանգության ապահովման մասին ընդունված որոշումը, Լեռնային Ղարաբաղի մեջ խաղաղության պահպանման միջոցառումները, ինչպես նաև հայկական կողմի խնդրանքը, անվտանգության Թաշնային ծառայության սահմանապահվարչության կողմը հատկացվել է լրացուցիչ 188 զինծառայող և անհրաժեշտ քանակությամբ տեխնիկա։ Սահմանապահները լրացուցիչ ուժեր կդեղակայեն հայ-ադրբեջանական սահմանին։ Պորտնիկովը նշել է, որ ադրբեջանական կողմը դեղեկացած է այս քայլերու մասին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք մասունք ասկագրական համույթ։Ես ալվագյան փողջական դարպերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հերուստադեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։